Շնորհակալություն, Կարինե։ Ես կփորձեմ ներկայացնել երկու կարևոր նախագծեր, որոնք ներկապահին ընթացքի մեջ են եւ Զինապահի թիմը Երուսեռի մեջ է նշված պրոյեկտներով։ Նրանցից առաջինը, ինչպես Իլինան նշեց, զոհված ինձարայողների ճանաչման եւ հարգանքի Թուրքիի մատուցման նախագիծն է։ Ի նշան հարգանքի, գնահատանքի եւ ազգովի մեր երախտագիտության զոհված ինձարայողներին, ովքեր իրենց ամենաթանկ կյանքն են զոհաբերել հանուն բոլորիս հայրենիքի, Զինապահը համագործակցում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ եւ նախաձեռնել է այս աշավը զինծառայողների, զոհված զինծառայողների ճանաչման եւ հարգանքի Թուրքիի մատուցման։ Այս նախագծի նպատակն է ճանաչել կյանքը հանուն բոլորիս հայրենիքի զոհաբերած զինծառայողներին, եւ նախագիծը ենթադրում է շուրջ 4300 զոհված զինծառայողների անվանական հրապարակումը Զինապահի կայքում։ Լուսանկարների եւ անվանումների հետ նախատեսվում է հրապարակել փոքրիկ, այսպես ասած, անձնական պատմություն յուրաքանչյուր զոհված զինծառայողի վերաբերյալ, որպեսզի բոլորս հիշենք, ճանաչենք եւ շարունակ մեր երախտիկի խոսքը եւ զգացողությունը փոխանցենք բոլոր զոհված զինծառայողներին։ Ես ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ նախագիծը արդեն իսկ մեկնարկել է եւ համաձայն մեր ժամանակացույցի 2025 թվականի տարեսկզբին Զինապահի կայքում հրապարակված կլինեն բոլոր այդ 4300 զոհված զինծառայողների անունները, լուսանկարները եւ փոքրիկ ինքնակենսագրականները։ Եվ ուզում եմ ասել, որ այս նախաձեռնությունը եւս մեկ քայլ է մեր երախտիկը եւ շնորհակալությունը հայտնելու զոհված զինծառայողներին, նրանց հիշելու եւ հիշեցնելու եւ մեր հոգացությունը ցույց տալու նրանց ընտանիքի անդամներին։ Մեկ այլ կարևոր նախագիծ, որ մենք անվանել ենք Թիկունքն այստեղ է, նպատակ ունի ճանաչել եւ մեր առանձնահատուկ երախտագիտությունը ցույց տալ բոլոր քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության աշխատող բոլոր քաղաքացիներին, գործարարից մինչև հացթուղ եւ բանվոր, ովքեր յուրաքանչյուր ամիս իրենց աշխատավարձից պարտադիր դրոշմանիշային վճար են կատարում Զինապահին, դրանով իսկ հնարավոր են դարձնում Զինապահի առաքելության իրականացումը։ Զինվորը մեր թիկունքն է, ուժեղ արծվի պես, բայց մենք էլ զինվորի թիկունքին պիտի լինենք։ Սա իսկապես մեծ պատասխանատվություն է եւ շատ մեծ պարտավորվածություն, որ մեզնից յուրաքանչյուրը իր լավ աշխատանքով, իր գործով եւ արարելով պետք է կանգնի զինվորի թիկունքին։